Ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանը հերքում է, որ իր տեղակալ Հունան Պողոսյանը դիմել է ռուսական 102-րդ ռազմակայանին Պերմյակովին հանձնելու պահանջով։ Այսօր Եռաբլուր Պանթեոնում պատասխանելով հարցին, թե ինչպես կարձագանքի գեներալ լեյտենանտ Պողոսյանի 2 օր առաջ արած հայտարարությանը, որ կասկածյալ Պերմյակովի ձերբակալությունից հետո ինքը ռուսական զորամասից պահանջել է նրան հանձնել հայկական կողմին, բայց հաջողության չի ասել, Վլադիմիր Գասպարյանը ասաց. Ընտեղակալը դա ի՞նչ չի ասել։ Ասում եմ, մենք պահանջել ենք այդ հանձնել Պերմյակովի հետ։ Հունան Պողոսյանը մի քանի օր առաջ։ Պողոսյանն ասաց, որ մենք պահանջել ենք, որ հայկական կողմը անպայման հայկական կողմի իրավապահ ծառայի Պերմյակովը, բայց նրանք ներկայացրեցին իրենց հիմնավորումները եւ արդյունքում Պերմյակովը ասաց։ Այդ դա արդեն ուրիշ։ Բայց ասում եմ, ցանկացած ոք Հայաստանում կարող է ցանկացած ոք Հայաստանում կարող է անցագործություն անել եւ հայ իրավապահներից ասես ծերծ մնալ։ Հիմա իրավաբանական կոնսուլտացիա եք դուք ուզում, դրա ժամանակը չի, դրա մասին տասնյակ անգամ խոսել են եւ գլխավոր դատախազը եւ քնչական կոմիտեն եւ ես էլ եմ խոսել։ Այս պրոցեսի ժամանակ ենթադրություններով, եթե մենք խոսում ենք, մենք ինքներս ինչ որ մի բան խառնում ենք չհասկանալով դա։ Միջդեռ Գյումրիում իրավապահների գործողությունները համակարգող Հունան Պողոսյանը դեպքից կարճ ժամանակ անց հայտարարել էր, որ ռուսական կողմը հակված է Պերմյակովին հանձնել հայկական կողմին, իսկ 2 օր առաջ էլ նոր մանրամասներ հայտնեց։ Պահանջել ենք, բայց դա իմ պահանջով բավարարվող հարց չէ, դուք բոլորդ էլ գիտեք, որ իրավական հարթության մեջ քրեադատավարական ընդհանցակարգերով լուծվող հարցեր են երկու երկրների միջև գոյություն ունեցող պայմանագրերի համաձայնագրերի շրջանակներ։ Իսկ ով ասել, որ քննությունը 15 րոպեն մեկ ձեզ հաշվետու պետք է լինի։ Դիվան հստակ է մեր գլխավոր դատախազն ասած, որ ռուս ամանապահները բռնելուց հետո պետք է հանձնեին հայ իրավապահներին։ Իհարկե կա այդպիսի բան, բայց այդպիսի բաները հիմնավորումներն է պետք անել։ Կա օրենքի, հա՞, պահանջ, կա պայմանագրերի պահանջ, թողեք զբաղվենք, ոչ մեկ ոչինչ չի թողելու այդ քաղաքում։ Հարցին, թե ինչու են Գյումրիի ցուցարարները կանչվում ոստիկանություն, Գասպարյանը արձագանքեց. Շատ ճիշտ են արվում, որ Գյումրիի ցուցարարները կանչվում են ոստիկանություն, չի լինում այդպես, որ կարող են ինչ-որ մարդկանց տրամադրել նման երևույթների եւ անպատիժ մնան կազմակերպիչները։ Կազմակերպիչները, ովքեր կազմակերպել էին այդ ջարդը, ովքեր մտներով անցել էր, որ կարելի է ոստիկաններին, հա, քարերով ծեծել եւ խառնել իրավիճակ, այդ մարդկանց պատասխանատուները պետք է գտնվեն եւ պատասխանեն։ Վարչական դուժեն ենթարկվելու իրենք։ Այս որ մենք կարճում ենք, որ մենք կանչում ենք ընդամենը գնում են աշխատանքներ, որպեսի կազմակերպիչներ լինի այդ բերը։ Իսկ կազմակերպիչները չեմ կարծում, քրեական պատասխանատվության պետք է ենթարկվեն։ Գյումրիի դեպքերից առաջ հանրության ուշադրության կենտրոնում էր, հիշեցնենք, ոստիկանապետի մեկ այլ տեղակալը, ոստիկանության զորքերի հրամանատար Լևոն Երանոսյանը, ով դեկտեմբերին ազատամարտիկներ մանվել Եղի Ազարյանի ու Ռազմիկ Պետրոսյանի ծեցից հետո ժողովուրդ օրաթերթի այդ զրույցում խոստացավ հանրապետության նախագահի հասցեին որևէ բան ասողի ականջները կտրել շանթուլի պես։ Այդ խոսքերի համար Վլադիմիր Գասպարյանը նկատողություն հայտարարեց նրանց, այսօր Հայաստանի ոստիկանապետին հարցրեցին. Այսօր Եռաբլուրում էր նաև ամենայն հայաց կաթողիկոս Գարեգին II-ը, վեհապարին խնդրեցին կարձագանքել եկեղեցու հասցեին հնչող քննադատությանը, թե ինչու հոգևոր իշխանությունը ավելի քան մեկ շաբաթ լռեց Գյումրիի ողբերգությունից հետո։ Ամենայն հայաց կաթողիկոսը իր ցավակցական խոսքը ուղեց ողբերգությունից միայն 8 օր անց, երբ արդեն ցավակցել էին Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը եւ Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյանը։ Շատ է ասվում, բայց Գյումրիի դեպքեր հետ կապված եկեղեցին լուր էր։ Որ մեր քննադատությունը հնչում եկեղեցու հասցեին։ Մեր եկեղեցին իր առաքելությունը իրականացրել է այնտեղ, բայց ավելի մանրամասն զրույցի համար հաջեցեք դիմել մեր լրատվական ծառայության բաժնին եւ հաջորդիվ շնորհակալություն։